খাস্তাবানি দাতাকাবি দাতাবুরি হারাবে কিছুনে বলরবি নাই হারাবে কিছুনে যেতে দাতাবুরি অর্থে দাতুনি জাকানা তো মারনি কে কারখান নাচি কারো কি এনহারকে কারখান জিচি হেরা হানলেরি আই থিংক এন পাতাসকানা তো মোস্ট কারখান জিচনে অর্থে দাতুনি জাকানা আপনি হামে আই দাতারান নে ইয়ে ইয়েকু ওগাকনে ওকে ওকনুমে দাতাকাবি তুমনু খাস্তাবান আই আনকাম কিমনি চে ավելի ցածր կարգավիճակով է, որովհետև քննիչը դատարանում մեգադրողն է, դատախավն է մեգադրանքը պաշտպանում։ Եվ ձեր թույլտվության պարոն Հայրապետյան, քանի որ զինության մասին խոսեցինք, բայց բոլոր փաստաբանները նշում են, որ խուզարկության մասին է խոսքը դնում, հա։ Ես կուզեի ավելի հստակ ներկայացնել, որ այսինքն ոչ թե զինություն է, այլ խուզարկություն։ Դուք քանի որ պնդում եք, որ խուզարկում են, ոչ թե զինում կամ պահանջում ընդհանրեն ինքնությունն է ճշտել, հա, դատարան մտնող փաստաբանը։ Նախ միտքս ավարտեմ, ասեմ, ես համաձայն չեմ ընդհանրապես, որ պետք է փաստաբանը զննության ենթարկվի, որովհետև դատական օրենսգրքում հստակ նշված է, որ դատավորը չի կարող զննության ենթարկվել, կարող է զննության ենթարկվել հատուկ պայմաններում, երբ որ դատանի նախագահը զգուշացված է, այդ նույն անալոգիայով նաև փաստաբանը չի կարող զննության ենթարկվել, ինքն քորին համոզման։ Ինչ վերաբերում է հիմնային հարցին, զննությունը թե խուզարկություն, բազմաթիվ է խոսել այդ մասին, եւ այդտեղ տարբեր մոտեցումներ կա, ինձ թվում է չեմ ուզում այդ ամեն ինչն ասել կրկնվելու համար, սակայն կարգադրիչների գործողությունները բազմազան են։ Ընդհուպ կուզարկության ամենավերջին աստիճանից, որ տրամաբանությունից դուրս է, օրինակ ջրի շիշը քիթուլատերում բացում են, հայտնաբերում են, անում են, կամ մի անգամ պարոն Պապիկյանին դրամապանակի պարունակությունը պետք է հարկադրաբար բացել, որ եթե զենք են փնտրում, դժվար փոքր դրամապանակի մեջ զենք լինի, կամ անհասկանալի է, թե ինչ են կատարում։ Այսինքն խուզարկության ամենալայն ու խորը աստիճանից մինչև նաև զննության աստիճան կարող է հասնել, բայց ամեն դեպքում ինստրումը գործընկերները սպասածքանը, բայց ամեն դեպքում չի կարելի այսպես բազմազան, կողմնակալ, ում ցանկանան զննեն, ում ցանկանան չզննեն, մեկ անգամ նույն պայուսակը կարող է խոչընդոտ լինել, մյուս անգամ այդ նույն պայուսակը կարող խոչընդոտ չլինել, որոշ փաստաբաններ իրենք չեն կարող մտնել, մնացած փաստաբանները կարող են մտնել, դատախավները այդ քաթերական ներկայացում են անում, որի դեպքում թե իրենք են զրույցում ասնում, հետագայում, բայց իրենք արտոնված մուտքով, արտոնված երկով դուրս են գալիս, մի խոսքով ամենաբազմազան քարտումները կա, սկսած այն պահից, որ հիմա էլ արդեն մինչև այդ պահը մնացած դատարանների մեջ չէ քննության ենթարկվում, հիմա էլ վարչական դատարանում էլի սկսել են, այսինքն բոլոր դատարաններում ձևական հիմա փորձում են այդ նույն գործընթացը տանել առաջ, իբրև թե սա նախապես օրենքի պահանջ է, փորձում են օրենքին իրենց անօրինական գործողություններով օրենքի շղաց ստեղծել, բայց դա այդպես չէ։